Ողջույն։ Ողջույն։ Գարուն։ Առաջի օրը գարնան։ Այո։ 5-ին 10-ը պակաս։ Ես գործերով դուրս եմ եկել օր եկա, դրա համար ուշ դուրս եկանք։ Քանի աստիճաններ ան այդ մեր ջերմաչափի վրա։ 13 կարծեմ։ 13 աստիճանը կարծեմ, ռաջան միացրեցինք։ Երեք ճիշտ ասած, Անահիտ հետ մենք կադրից դուրս զրուցում էինք, Անահիտը ասեց, որ մեզ մի քանի անգամ գրել են, որ իսկական գարունը մարտի 20-ից է սկսվում։ 22-ից։ Այդ իսկական գարունը խոսքը լավն է։ Իմոտ պրոտոկոլով։ Այսօր էլ էր գրած կոմենտ, մեկը գրել էր, որ դա Սովետի հնարազմանն է ամբողջ աշխարհում մարտի 22-ը ասացի։ 21-ից 22-ին է նշվում գարնան գալը։ Հիմա ինչն է հետաքրքիր, եթե նույնիսկ ընդունենք, ես իհարկե ալերեցի այդ հարցի համար մտնեմ Google, եթե նույնիսկ ընդունենք, որ ամբողջ աշխարհում ճնած կասկածում եմ մարտի 21-ից թե 22-ից է, մի րոպե ստեղից դուրս գանք, կշարնակենք։ Դուրս գանք գայ փողոտը։ Մարտի 1-ը այնքան է սազում Երևանին։ Դե մենք արդեն մի խոսքով 50 թվից ստեղ ենք ապրում։ Երևանում ենք ապրում։ Ու եթե նույնիսկ Սովետի հնարածն է, Մոսկվային դա այդքան չի սազում, կոնկրետ հիմա Մոսկվայում համարյա ձմեռ է, ես գրում եմ, իսկ Երևանում տենում եք։ Դե պարզ է, մի տարի շատ լավ է բռնում, մյուս տարի մի 10-ը այս կոմենքում չի բռնում, բայց ընդհանուր, որ վեր ես հիշում, չէ Անահիտ, շատ նորմալ է։ Վերջապես մարտի քանիսն էր ձեր ոնց արսանիքը դուրսն էր, չէ՞։ Հա, Բաքում էր։ Հա, ճիշտ է, լավ է հիշեցի։ Հա, հիմա մոտավորապես ոնց որ ասենք այդ ինֆորմացիան, չգիտեմ, ապետքական է մի խոսքով, այս։ Հա, վերջապես մարտի 8-ը համարվում է գարնանային տոն։ Հա, իսկապես, բայց մարտի 8-ը, չէ՞, համենայն դեպս ասում էին միջազգային կանանց տոն։ Այո։ Ով էր Կլարա Ցետկիններ։ Այո, Կլարա Ցետկին։ Թե ինչ որ ուրիշ Կլարա էր, մի խոսքով մեզ տենց էին պատմում։ Դե հիմա գիտեք, այդ պատմությունը, այդ արարողությունները, այդ անսաթվերը, վերջի վերջո ինչ որտեղ իրական չեն։ Ոչ թե իրական չեն, այլ պայմանավորված բան է, էլի կարելի էր ուրիշ ձևի պայմանավորվել, էլի նորմալ կլներ։ Դե հիմա այնտեղ ասենք Չինաստանում, թե ես իմ որտեղ 5000, չգիտեմ որ թիվն է, հետո ինչ։ Հնդկաստանը ուրիշ ձևի հաշվում, Չինաստանը ուրիշ ձևի հաշվում։ Չէ, լուրջ բան չի։ Այնուամենայնիվ մեր մոտ գարուն է, եւ մենք բոլորին շնորհավորում ենք գարնան առաջին օրով։ Այդ ճիշտ է։ Մեր խաղի մեջ այդ ստացվում, էլի դիմացելուն է Անահիտ, ես ինչ խոցանում է։ Են էլ ես ժամին, դեռ չպետք է խոցանում։ Հա, դու պետք է ասնես, մենք շուտ գնացած լինք, ես ժամին հետ գայինք։ Աստորեն ճիշտ ենք արել, դու շենք դուրս գալի, հա։ Դե դու գործերով էր։ Հիմա ուզաշուզած ենքան պտի քաղաքում մնանք, մինչև վերանա ես խոցանումը։ Կամ էլ զայթոնով գանք, կարելի է, չնայած սրանք, որ գնում են, միանում են այս մեքենաները Զեյթունի հետ, դեն հատվածն են կարճ կլինի այն մասը։ Արի, մենք ավելավա Դավիթին զանգ տանք, ինքը Յանդեքսով միշտ իմանում է, որտեղ խցանում կա, եթե չլինի, կգանք տուն։ Ելնի չենք գա, այսօր մի հատ երկար հնդկական սիրիալ կնենք։ Մի հատ կոմենտի մասին էլ եմ ուզում ասեմ, Տիկին Նեման շատ դիպուկ նկատեց, որ երեք հիշում եք, տները էինք տեսնում, որ Չինարարությունը տենց կիսատել, ես իմ քանի տարի է մնացել է։
Տիկին Էմման ասաց, որ ըստերեյութին կամ սնընկացել է տերը, կամ էլ արտասահման է գնացել։ Ես էլ էի միշտ էտ էի մտածում։ Ու տենց շատ կան քաղաքում իմիջիալոս տենց կառուցած, կիսակառուցած ու տենց էլ մնացել ու մնացել է։ Ես Ալիկ Մանուկյանի շենքն եմ անդրադարձում, այդ ամերիկյանի կողքը, դա երևի արդեն 15 տարուց ավել է տենց է։ Դե լավ, ռադիո ժամը ավարտենք։ Հասանք մոսկովյան Մաշտոց, թոփ խաչմերուկներից է, չէ՞ մեր։ Լավ խաչմերուկը, ինչ-որ լավ բան կա ստեղ։ Քոչարի թանգարանն էլ լավ տեղ էլ, Սարոյանի արձանն էլ լավ տեղ, գնացինք։ Դեպի Բաղրամյան, հա՞։ Դենաս Քոչարը պատկերացնում ա, վերևից տեսնում ա։ Ինչը։ Որ էստեղ իրա թանգարանն ա։ Հա, ես դիմացի Սկվոզնյաչոկում շատ ելնում։ Շատ, շատ, հա։ Հետաքրքիր է, Կոպեկում այդքան շատ չէր նույնիսկ, ինչքան Սկվոզնյաչոկում։ Եկենք Բաղրամյան հույսով, որ մեզ մի տեղ կտան ստեղ կանգնելու։ Ինչ անհյուրընկալ փողոցներ են դարել Երևանում, չէ՞։ Գալիս ես, տենում ես, որ քեզ չէին սպասում։ Զարմանալի է, բայց տեղ կտանք կանգնելու։ Բաղրամյանի սկիզբը։ Ես սրճարանը հլը չպրծան, անայիտ։ Ստեղնեց լավ, մեծ, արդեն չեմ էլ հիշում, ռեստորաններ թե սրճարան էին սարքը, երկու հարգանի։ Բայց հիմա ինչ են սարքում։ Երևի էլի տենց մի բան էլի, էլ ինչ պետք է սարքում։ Մտածում ես, ինձ թվում է բան կա լինելու։ Ինձ թվում է գրադարան են ուզում սարքում։ Անայիտ, իսկ կարող ես հիշես, սովետի վաղ ստեղ ինչ էր։ Ես էլ չեմ հիշում, լրիվ մոռացել եմ։ Մեր ճանապարհի վրա չի եղել սա։ Ստեղ մասը շատրվան էր։ Այս շենքի տեղն էլ առանձնապես չեմ հիշում ինչ էր։ Անայիտ, փողոցի վրա սեփական տներ էին էլի։ Հա, այս փողոցը մնացել է տներից, ոչինչ։ Այս հանգիստ փողոց էր էլի, չէ՞։ Հա, այս տղամարդուն կարա իր հարցներ ինչ էր սարքում, այս տեղից դուրս եկավ։ Հա։ Այո։ Շատ լավ տղա էր, տեղյակ էր, ասեց եվրոպական սրճարան։ Չէ, իմացանք, ուզում ենք իմանանք ինչ է ալնելու, հետաքրքիր էր։ Հա, դե այն տղան ոնց որ տերն էր, պատմեց մեզ, ասեց իտալական ոճի, բան որ անհանգիստ ով էր այդ տղան, գնաց ստուգի, ասենց հայեր, իմիջալեց այն տղան նախկին ռեստորանի անունը հիշում էր, անայիտ։ Հա։ Հա։ Բայց ինչ-որ անկապ անուն էր, գիտես, Դովիլ, բան չի ասում քեզ այդ անունը։ Դովիլ, ինչ-որ ֆիլմ եմ հիշում այդպես։ Հա, ֆիլմ էր տենց, բավականին ինչ-որ ծանր ֆիլմ էր ու հայտնի դերասան, չէ, կին էր մի հատ հայտնի դերասանուի խաղում, լավ դերասանուի շատ, բայց չէ, Ռիչարդ Գիր չկար, այդ կինն էր գլխավոր հերոսուին, ես տխուր փոքր քաղաք էր, մինչև գժության են հասցնում այդ կնոջը իրանց անհյուրընկալությամբ, այդ ձևի բան էր, ես ինչ
մենավոր կանգնել է զբուտքեն, հիմնասրանը ստեղից հանելի ինչ է, երկար պատմություն, հա, օրինական ալերի, չգիտեմ ինչ է, այս սախպովոցը պճասնել է օրինական համարվում, չնայած այդ մարդուն էլ է պետք կարելի հասկանալ, բարև ձեզ. Ես տղային տեսա հիշեցի, անայդ, այս սրճարանում նման տղաներ էին, չէ, աշխատում։ Ենում հանդիպեցինք ստեղ, որ երկիչ էր չգիտեինք հետո։ Գարիկ։ Ո՞նց։ Գարիկ։ Գարիկ։ Ազգանում բան չուներ Գարիկը։ Բայց ինչ-որ սրճարանի գործերը լավ չեն ոնց էր։ Հագա, լայալին։ Բայց սա էր արմեն։ Ես հիշում եմ ենց դուսեկանք։ Նա մեծ շենքեր է դմյաս։ Ես բուտքեն էր ենց դուսեկանք այդ վաղթ։ Տրամադրությունը սնգավ։ Չէ, դա էր անա այդ։ Սա էր։ Հա, հագա, ապսոս, ապսոս, որ հագա։ Լավ տղաներ էին։ Երևանում եք ապրում։ Դերսում ենք իմաստ են։ Հա, ես արենդա եք վերցրե մեքենան։ Ես սեպական։ Սեպական, լավոր։ Ես հետաքրքիր, ասում եմ, մենք ծանոթ ենք, ասում եմ, մենք ձեզ գիտենք, դուք մեզ ոչ։ Ես շենքերը նայի բան են արել, մաքրել են շտուկատուրկայից բանից։ Սա։ Վաճի, ես ինքան չէ, ես մեկ ավելի լավ ա նայվում։ Այստեղ Ալիսան էր ապրում, Գայանայի ընկերուհին, այդ իրանց սեփական տունն էր այստեղ, քանդեցին, երևի վաճառեցին։ Կարանք ասենք, Ալիսը զիս բոլշինի ժիվեց։ Այո, հաստատ։ Հիշում ես այդ կինան։ Այո։ Բայց այդ երևի մենակ մեր պրակատում էր այդ անունով, ինձ թվում ա Ամերիկայում ուրիշ անունով էր։ Ես պատմում եմ, հիշում եմ, որ ինքը Սև Սպիտակ էր այդ ֆիլմը։ Գույնավոր չէր, հա, գույնավոր։ Մի րոպե, ստեղ անցնենք այն մայ, այդ հարցը լուծենք։ Ստեղ մենք ինչ-որ քարկապ ենք ընկել։ Բռնվել ենք։ Այստեղ էր, այստեղից կար։ Ուզում եմ այն մայթից մի հատ Ալիսային ստանալ։ Արի, արի։ Հա, հեսա քթավան այս։ Նայ, այստեղ լուրս սալիկապատում են արել փաստորեն։ Եվրոպայի իտալական ապագա։ Իսկ այստեղ գերացա Էմիլի գեղեցկության սրահ։ Որտեղ է գերաց։ Հիսա, ես ծուցանակը։ Հա, որտեղ է այդ։ Երևի ստեղ է եղել այն չու ժամանակավոր։ Դե կարող է այս բուտկան ա եղել։ Հա։ Այդ չեմ անում։ Այն չուր տես դեմքան նկարած մազերով։ Կարող ես այդ։ Հա, ճիշտ ես ասում, դեմքան նկարած մազերով։ Այս կանանչը։ Իսկ կլոզետ ա, դը կլոզետ։ Կլոզետը բան է, չէ՞, զուգարան է, չէ՞։ Չգիտեմ ինչից որոշեցին այդ անունը դնել։ Չէ, կլոզետ երևի գարդիրոբի նման ինչ-որ բան է, հա, հագուստներ են։ Երևի գարդիրոբա նշանակում, հա։ Հագուստ է, ոնտեղ կտորեղեն էր դրված, բայց… Լավ, մենք կլոզետի համար չեկանք այս մայտանը այդ։ Այն շենքի համար էր տղաներ աշխատում մեր։ Հա, այն սուպեր վարպետը, այն ինքը չի։ Ոչ դեմքն են քիշում։ Այ որ նայի մեր վրա, նայեց։ Չէ, ինքը չի։ Չէ, ինքը չի։ Նա այնց բաց գույների էր այդ տղան։ Հա, հետո երկար մազեր ուներ, չէ, հետևը կապած։ Դե այդ երկարը չգիտեմ, կարելի է կտրել, բայց գույներն էր բաց իրա։ Այն այնտեղ երկար մազը, այն այն տղան ա նայդ։ Ինչ։ Հա։ Շու։ Աստատ։ Այ որ նայի ստեղ, ուրիշ անգամ մի անգամից նայում են մեր վրա։ Չէ, ինքը չի արմեն։ Չէ։ Ես այս, ես էլ ա Վարշավիրանոց են ես։ Հա, իրար կողք էին։ Այս նույնն ա Երևանը, այդ ստեղից մտնում ես, այն անդեղից են գալի ժողովուրդը։ Հեյս կոչվում ա։ Ես ինչ ա ներքևը։ Ենա հայերեն գրած է։ Remember? Չէ, Rebumble. Ահա, Rebumble. Rebumble.
Այդ ինչ կնշանակի։ Չգիտեմ։ Ինչ որ երեխա է նկարած։ Բար անդեղ, տես էլ վերջվա, ռեստորան։ Հա, մաներ գրած է։ Բայց այն առաջինը ինչ է, առաջի բարը ինչ է, չենք հասկանում։ Քիթ։ Քիթ, հա, ուրեմն մանկական։ Հա, մանկական, այդ ստեղից նայենք։ Եղել ենք սեղանների շանանչեցի։ Դուրս հաններ է սեղանները։ Դե արդեն ամառ է էլի։ Էս հիշում ես, չէ՞, այստեղ ինչ որ։ Հիշում եմ, գրիլ է։ Բացում էր ինքներս էինք, չէ՞, սարքում ինչ որ թե։ Հա, հետաքրքիր տեղ էր։ Ալիսան էր քտեի իհարկե։ Էս Մարգարիտան պետք է Իտալիա գնար։ Մի անսով մենք այստեղ իրեն ճանապարհ դրեցինք։ Հա, ճիշտ է, հիմա սա հիշեցի։ Ճիշտ է։ Այստեղ էինք նստած։ Ահա։ Այս էլ մենք երևացինք։ Դե պատմի, որտեղ էր Ալիսան ապրում։ Այս շենքի տեղը։ Տունը չկա իրենց։ Հա, տենց, հա, այս բարձրահարկ շենքը։ Հա։ Բայց սա հինը մնացել է։ Չէ, սա հին չի։ Այն այ հին, աջ կողմինը, բայց սա հին։ Ես մեկնելա, չէ հին։ Ես նույն տեսքն ա եղել, սենց։ Ահա, ուղղակի ապլիցով կեն մաքրել են։ Հետո մաքրել ենք։ Հա։ Ռեստավրացիա ենք արել, նորից հետ ենք շարը։ Ահա, այդքան գործ է կարել, հա։ Պես կաստրո են կարել, որ ինքս էլ սիրուն ա եղել։ Ես իմիջալես նկարելուս նկատեցի, որ սա այն մեկից սիրուն ա, նայել ա տենց մաքրած, բայց դուք լավ եք արել, շատ ավելի։ Մաղազով 10 ատմոսֆեր իր վրա փչել ենք ու մաքրել ենք։ Բայց էս այստեղի տունը, որը կար, ինքը այլի խորքի մեջ է։ Չէ, ինքը այսպես մի միա շենք։ Այսպես դուրս է գաց։ Այսպես միա շենք է։ Միա շենք է եղել։ Այն մեկն էլ պետք է անենք, չէ՞, նա վաճառվում է, հա, ոնց որ։ Այսպես մենք մեր հաշվում պետք է այլի բան անենք, կարնիզը պետք է փոխենք, ու այս։ Բայց դա ձերը չի։ Ուղղակի ձեր հաշվին։ Մեր հաշվում մեր սիրունցան համար։ Դուք հաստատ բնիկ Երևանցի եք։ Չէ, ես բնիկ Երևանցի չեմ։ Որտեղ շատ հոգատար եք վերաբերվում։ Բայց այեք, ինչ այլն էլ ու ես շենքում։ Ռեստորանային համալ ես շենք։ Սենց մեծ, հա։ Հետաքրքիր բաներ է լինելու շատ։ Այո։ Համալիր երևի, հա, ռեստորանային, օտելային։ Չէ, օտել չի լինելու, չէ, միայն ռեստորան։ Տարբեր արգերում, տարբեր կոլորիտնի, տարբեր բաներ։ Հա։ Դժվար գործ եք բռնել շատ այսօրվա Երևանի համար, սաղ ռեստորանը։ Դեց բան չկա քաղաքի ես հատվածը։ Արագացրեք, քանի ռուսները չեն գնացել։ Լավ լցնում են ռեստորանները։ Ձեր գործերին հաջողություն ու շնորհակալություն ձեզ։ Դե Ալիսան ստեղ բնակարան ա եղել, սեփական տուն չի եղել փաստորեն անայ։ Չէ, այստեղ իրանց մոտ այդ ձևի տուն ա եղել երկու հարկանի, դե։ Հա, երկու հարկն էլ իրանցն էր, սեփականն էր, հա։ Ես չգիտեմ, ես իրանց տան մեջ չեմ եղել։ Լավ։ Ոչ մի անգամ։ Բարզա։ Ուրեմն ասած լուրջ գործ են բռնել տղեկը։ Էս էլ անելու են իրանց հաշվին, հետո էլ են մարդը ծախի։ Այսքան առել էին, այն էլ առնեին, էլի։ Դե երևի թանկ է այդքան։ Երևի։ Չմտնենք էս բակա, մեծ։ Բակա ինձ մռայլ բակա։ Չմտանք, չմտանք։ Անցեք։ Անցեք, չեք խանգարում։ Երևանի ժողովուրդը ոնց կարա մեզ խանգարի, դուրս ենք եկել Երևանը նկարենք, ես ինչ են դեր այստեղ։ Ճապլապ սարքել են, ոնց որ մեր լաբորատորիան լինի։ Հավա ինչ ու, ժեշտերով։ Այս տարածքը լավ երկար մնաց, կոֆեշոպը։ Բայց այն վաղ կարծեմ կոֆեշոպ չէր, նոր որ բացվեց, ուրիշ բաներ։ Մենակ այդ Աթիսը չեմ հասկանում, ինչ կնշանակի։ Դե Աթիկա։ Աթիկ։ Աթիկ։ Ոսեն Աթիկ։ What's up?
Հա, WhatsApp-ի հեռախոսի համարն է, ես ասի։ Հա, ես հեռախոս WhatsApp-ն է, բայց աթոչը չի։ Կարակ զանգա արեք, ես շենքը առնեք։ Լուրջ շենք է, իմարդ։ Լեն շլավ պատժեզդով բանով։ Բայց ես կզարմանամ, որ իրանք ես էլ ցենց նրա նման լավ սարք են տենց լրիվ իրանց փողերով, որտեվ ահագին գործ կա, լես շարված կնա այստեղ։ Իմիջելի ցես։ Սա պետք է մաքրել, տեսքի բերել։ Շինարարությունը արդեն 2 տարի տևում է։ Այս շենքը նախանցել տարի այստեղ էլի նկարել էինք, հա։ Դե այդ տղային, որ նկարեցինք Վարսավիրանոց։ Հա։ Այն հետևի նկար արդեն։ Այ հետևինը չեմ իշի։ Սա կար, այո, այս ներքևները։ Ներքևները, հա, բայց այն հետևինը սարկածը ինչ որ չեմ իշում։ Այն ի՞նչ է, այն պաշկամբում հենա նայենք։ Ինչո՞վ են զբաղված։ Ովքե՞ր։ Այնտեղ մի հատ աղջիկ է նստած սեղանի մոտ։ Հա, այն շենքում։ Դենարի ռեստորանն է։ Սուրճ է խմում։ Հա, չէ, ճիշտ ես ասում, հա, ռեստորանն է։ Հա, կամերան տարա, ինչ որ սկսեց ուտել։ Այ, ստեղ ենք մենք, ինչ որ մարտի 8-ին եղել, հիշում ես։ Սա էր որ։ Այսից պատվալային տեղ էր։ Ճիշտ է, ես հիշեցի։ Կամ սա էր, կամ այն մեկն էր, էլի այնտեղ պատվալ։ Հա, ինչ որ ակումբ էր։ Հա։ Հա, ես այդ ակումբները։ Ո՞նց էր այդ բարի անունը, մոռացա։ Ճիշտ է, հիշեցի։ Հա։ Ալիսանի ոգևորվեց, ուզում էին սովորեին այդ բարը։ Հա, ճիշտ ասած, հենց որ այդ ժամանակակիցները ֆիքստուլությունից ընկում բան չեմ տենում։ Ինչը, բարերի մեջ։ Չէ, այդտենց ժամանակակից, որ բացում են ինչ որ ակումբա տիպի։ Ինձ դուր չեկավ այդ բառը բոլորովին։ Հա, մեջներից հաջողը այդ Beatles-ն էր, ոնց որ այդտենց երիտասարդների արած։ Չէ, ինչի, այն բանն էլ էր լավը, որ հիմա Սայատ Նովայի վրա են, ոնց էր կոչում, Ուլիխանյան։ Հա, դե, չէ, դե, նա ուրիշ էր լրիվ։ Մինչև այդ էլ Գևոր Քոչար փողոցի վրա էլ հիշում ես, ընդեղ էլ գնացինք։ Հիշում եմ։ Այն մեր դաշնակահարին էլ հանդիպեցինք, զրուցեցինք։ Հակ Հայրապետյան։ Այո։ Ես ի՞նչ է, Exotic Vibes։ Ինչ է, գրած դե արի ու կարդա։ Ես բաշի չեմ կարա կարդամ, ինչ է գրած, ինչ է։ Հա, չկարդացինք լավ։ Ջամա։ Ջամայկա է, հա, երևի։ Ջամա։ Գիտար ավել է Ջամայկա։ Պամ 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 պամ, ես ինչ է։ Սասար ուրիշ քաղաքում էլ նենք անեն։ Աշկան բաներ կա, ես էլ այն շուր ռեստորանա տիպի։ Մեն գրածա, Kaufmann, Kaufmann։ Հայերեն ինչ է գրած, հա նույն բանն է գրած, Kaufmann։ Լավ, ռեստորանա էլի։ Այս ինչ է, ես սրա վրա է գրած Ջամայկա, նա էլ երևի ես ենք եկել մենք։ Հա էլի Ջամայկա է գրած։ Բայց նա pub է կոչվում, բար չէր, pub։ Հա ճիշտ ես դու, ընդեղ ինչ որ բար։ Չէ, ընդեղ էր, գիտես։ Բարային բան կար։ Գնացինք ու մի քիչ գնացինք այս փողոցով։ Մի խոսքով մարա անկյունի վրա։ Որտեղ էլ որ չէր փակվել է։ Այս մեկն եմ շատ ափսոսում, որ փակվեց։ Ինչ արա, մենա ներս մարդիկ կան։ Չէ, մեր իմացա, բայց էլի բան է, Պետեր Լիբանանյան։ Չէ, Պետեր Բենջամին։ Չէ, հա, Պետեր Բենջամին, հետաքրքիր է, չէ, մարդ մի բան որ ուզում է ալնի, սխալը սկսում է կարդալ, որ այդ իր ուզածը ելնի։ Այս Բենջամինը էլ Բեյրութ կարդացի մտքում ասել Լիբանանը գրած է։ Որը այս կոֆի շոպը տունը Վիենայում է, հեսա հայերեն։ Հա, հա, այս կոֆի շոփերը Ալիսան էր, չէ՞, շատ սիրում էր։ Հա, բայց ինչ քաղաք գնում ենք, Starbucks, հա, Starbucks, ճիշտ է։ Ստեղ անմոռանալի երեկո անցկացրեցինք։ Մեզ գրումա Վարդան Աթամյան էր, թե Ադամյան։
Ատամյանը, բայց ընտանիքը հիշում ենք, բոլորին ողջունում ենք. Ինը շատ լավ երգում էր, Սևանը։ Ինը շատ լավ երգում էր, երկու հատ հոյակապ դուստր ուներ, ու կնոջ քույրն էր, չէ՞ ոնց էր մեզ հետ։ Ստեղ էլ Արշին բանկ, ու մեկ էլ հիշում եմ, որ ստեղ մի հատ շատ լավ աղջիկ էր, չէ՞։ Հետո, այս ռեստորանը, որ փոխվեց, հիշում ես, մի հատ աղջիկ էր, Բեյրութից էր ինքը, չես հիշում։ Ինչ ասեց, պապան էր սկզբից բացել, հետո ինքը շարունակ։ Ա, պաստորեն աղջիկն էր, հա։ Այդեն փակվեց։ Կերպին էր երիտասարդ։ Դարավ Պետր Բենջամին։ Այդ երևի գարեջրի հետ կապված ինչ-որ բան է, հա։ Պետր Բենջամինը։ Ծանոթանանք էլի մի քիչ մեր քաղաքի հետ, չէ՞, անհետ։ Թե չէ սարի գլխին։ Լնայի, միջկները բաց արդեն։ Այո, իսկ դու լվ ախենում էիր մրսես։ Դո չես մրսում։ Չէ, դեռ որ քամի լինի կարող եմ մրսեմ, հիմա չեմ մրսում, չէ։ Ուզում ես մի հատ փչեմ, հլը փորձենք։ Լավ, արի ես փողոցով գնանք, հա երևի։ Դա Անդրոնիկ։ Չեմ պատկերացնում, այս փողոցը ահագին լավ գիտենք, ճիշտ ասած, այդտեղ մեզ նորություն չի սպասի, վախենամ։ Ջան։ Ամենը հավասա, հետո արդեն բոլորը։ Տերում եք, ուր ա գնում ժողովուրդը, դե ասեք։ Դեպի Շարլ Ազնաուրի թանգարանը։ Չէ, իհարկե թանգարան չեն գնում, թանգարանը փակ է կարծում։ Էլի փակ է, Արմեն։ Հա, ինձ թվում է այս հարթակն են վարձանում։ Հա։ Գիտես չէ՞ ոնց են այդտեղ գնում։ Գիտեմ։ Այս էսկալատորով վարձանում են, հետո այնտեղ դուրս են գալի ու հարթակով։ Մենք այդպես գնացել ենք, հիշում ես, մի առավոտ էր, գարուն էր։ Բայց առառատն ինձ սիրուն երևի պարս, ու մենք շատ շուտ դու անենց էլ շուտ զարտնեցիր մեզ զարվացար։ Բայց դու չես հիշում էտ ու մենք եկանք էտը։ Ուղիղ եթեր էր անայդ։ Ուղիղ եթեր էր։ Այո, Մոսկովյանից սկսեցինք, ոտով եկանք, վարձացանք ու նկարեցինք։ Մի հատ կարելի է ուղիղ եթերների մեջ նայել, հետաքրիր բան հիշացրեցիր։ Մոռացել էի լրիվ։ Ես ամեն ինչ հիշում եմ, բացի նրանից, որ մենք ուղիղ եթերում էինք, ինձ թվաց ուղղակի նկարահանում էր։ Այ հիմա ես բանն էի ուզում ցույց տալ, այստեղ իմ մոտ կտա նույնիսկ Viber-ով։ Տղաները ուղարկել էին մեզ։ Հա, Viber-ի մեջ կտա, հեսա ցույց կտամ։ Սերվիս Ցիտանա կոչվում։ Ամբողջ շենքը այդ դրանա հատկացված։ Հա ջան։ Ամբողջ շենքը հատկացված է այդ սերվիս Ցիտանի։ Այո։ Ու ասում էին, որ գլխամասը Գլենդելում է այս ֆիրմայի։ Հիմա ստեղ են բացել փաստորեն ֆիլիալ։ Էս ինչ շենք է այդ այքիրուս արջևում։ Ինչ-որ տարեր է, չէ՞, բանի վրա, կտուրի վրա գրված։ Էն սպիտակը։ Հա, երևի փոքր է, սպիտակի հենց։ Չէ, բայց այդտեղ պետք է սերվիս Ցիտան գրած լինի։ Հա, հեսա սերվիս Ցիտանա գրած։ Հա, այդ սպիտակ տարերով։ Այո, հեսա ես։ Իսկ ներքևը։ Ներքևը այնտեղ ես։ Նման ինչ որ այդպես բանա, ու էլ ինչ որ տարեր է, սա մուկ գույնի։ Չէ, անայ ջան, տարեր չեն տեսնում։ Տարեր չի։ Չէ։ Հիմա մի րոպե ես աշխատեմ Գլենդելինը ցույց տամ Viber-ի մեջ։ Այսա նայեք, ուղարկել են Միքայելն ու Կարենը, մեր լուսավոր ընտանիք ենք դրա իրանց անունը, ողջույն։ Ողջույն բոլոր ընտանիքին։ Ծովինար, Գագիկ, Միքայել, Կարեն եւ արդեն այդքան անուններ չգիտեմ երեխեք։ Արդեն լավ մեծ ընտանիք են իրանք։ Ամուսնացավը, մեկ արդեն ամուսնացած է, այ ես չեմ հիշում որը, երկու երեխա ունեն։ Իմ մոտ ամեն ինչ կա Viber-ում։ Մյուսն էլ ամուսնացավ։ Ստեղ էլ նստած էինք, այն վաղ Թեմուրնոցից։ Եղբայրներից, այո։ Գագիկը լրիվ երևանցի տղա էր, տենց էլ մնացել է։
Կարծում ծովինարն էր Երևանում։ Հա, իհարկե, ծովինարը մեզ միշտ խոհանոցում ա նայում։ Նեխասկավ տենց, իմացեք, ծիտան սերվիս ա բացվել։ Այդ թվային և այլն տեխնոլոգիաներ ես առանձնապես չեմ հասկանում ինչով են զբաղվում, բայց դե լուրջ ֆիրմա է։ Անայդ։ Այո։ Այս Թեմուրնոցի տեղը որ կար։ Այո։ Մենք ստեղ եղել ենք, բայց եթե հիշում ես, սկզբում թխվածքներ կային։ Կարո՞ղ եմ այդ թխվածք, ո՞նց է տրամադրությունը։ Չգիտեմ, մտնենք, տեսնենք։ Մեջը դե չեմ նկարի, շատ մանրամասն նկարել ենք։ Հետո այնտեղ երաժշտությունն է միշտ բարձր։ Հա, այդքան ասենք անջատեն, այդ պետք է երկար նկարենք, երկար նկարել իմ աշ չունի։ Էս ինչ են ստեղ անում այդ այդքիրը։ Երևի սալիկապատում են, փողոցն ենք անդել։ Հա, էս լավ կլնի, էս հանկարծ սալիկները փոխեն, հա։ Ինչ են ընդեղից սկսել։ Մի րոպե ես անցնեմ, նայեմ, հետ գամ։ Ուզում ես դու մտի ներս արդեն։ Միկրոֆոնը տուր, մտի ներս, ընտրի էլի թխվածքը, ինչև գամ։ Դե թելը հաստատ չի, որ ես թխվածքը բաբշե մի բան ուզում եմ։ Դե գնա, թխվածքը հա, սուրճ էլ կա։ Թխվածքը հենց նայես կհասկանաս էլի։ Հա, էլի հանում են։ Հետաքրիր է, մենակ այսքան տեղ է, ինչ որ փչացել է, թե կամաց-կամաց լրիվ պետք է փոխեն։ Դե բավականին վատ էր արած։ Պատկերացրեք, սովետականից վատ։ Ինչի փոխեցին, անհայտ մնաց։ Էս էլ Արա Աբրամյանի ռուսական արվեստի թանգարանը։ Դե լավ, գնամ անհայտը։ Հիշում եք, երկու հարգանի էր, հենց Զապարոժիցը տենցել թողել են, Թեմուրնոցից հետո ձեր չեն տվել։ Ինձ թվում է, որ գրեք Երևան Everyday Food Industry, պտի որ բերի այդ մանրամասն նկարածը։ Հետո գարեջուր են իրանք ստեղ էփում, ես իմին, մի խոսքով, ահակին բազմապրոֆիլ, այդ նույն Թեմուրն էլ կա։ Չէ, գները չհավանեց Օնայիտը։ Ոչ են դեսքը։ Նոմա նոման ճաշը ձարը։ Բա, Անայիտ։ Ինչ։ Կենտրոնը արդեն մեր նստելու տեղ չի դարել։ Ես իմիջելուց ես բոլոր տարածքով ես բանի Կասկադի, բոլոր տեղերն էլ այդպես թանգ են։ Նայո։ Բայց երիտասարդները շատ են հաճախում։ Հետաքրիր է, չէ, իրանց համար նաեւ սովորական են այդ գները, էլի։ Այդ նույն զգացումը ասենք բանում էլ կար, չէ՞, մեր մոտ, հիշում ես։ Փարիզ, Ռիմ, որտեղ էլ, մինչև սովորեցինք մի կերպ։ Նենց նայում ենք, տեղացիները նենց հանգիս նստած են։ Ճիշտ է, իրանց աշխատավարձներն էլ էին լրիվ ուրիշ։ Բայց հիմա էլ երիտասարդներն են։ Հա, դե իրանք… Երևի իրանց աշխատավարձն էլ է։ Բարձումարներ չեն ստանում։ Չգիտենք կարգին։ Ամենայնդեպս մեր աշխատավարձների շատ անգամ բարձր է։ Բայց ստեղ ինչ-որ դատարկությունը շատ էր ես անցանք, չէ՞։ Այստեղ կաֆե էր էլի, բայց փակ ա դեռ։ Հա։ Կամ դեռ, կամ արդեն փակ ա։ Այնտեղ էլ արագ անցանք, որտեղ երաժշտություն էր բարձր այդ food industry-ից։ Հել են, չէ ստեղ, հելի ռիթմեր, չէ։ Սա վերախեքն էին գտնում է ստեղերը։ Իրանք չլնեին, էտ էլ չէինք իմանա, պաստորեն։ Քաղաքը, կենտրոնը։
Հա, մեկ էլ լուլուն մի անգամ սուպեր տեղ տարավ, չէ՞, Գյորգեր, ոնց էր, չէ՞, Ջորջի մոտ, հա, այդ իրոք լավ տեղ էր, ասեմ ես, նորերի մեջ բոլորը չէ էլի, որ լավնա, օրինակ ստեղ, բայց այդ բանում էլ է լավ, կտուրը, որ էլի լուլուն մեզ հրավիրեց, հա, ճիշտ է, կտուրը լավն էր, կտուրը մենք նելի հետել ենք, չէ՞, եղել ոնցեր, Նելը չկայի, այսօրի միջայլոց իմաց տվեց, այսօր թե չէ երեկ էր, ասում է, կարոտել եմ ձեզ, ոնց եք, ասում եմ, դե կարոտել ես կհանդիպենք, ասեց ինչը պրիզինտացիա ունեմ ես շապատ, մի շապատ հանդիպենք, ասի է Ղավազիչ ջան. Օրինակ են վերջի անգամ հին երևանցիները, որ ստեղ հանդիպեցինք, հա, ես շուտ է եկել, եկա այս սրճարան, ասեցի դուրսը նստեմ, հա, ասեցին հա, դուրսը կարակ ծխեք, նստեք, գնացի դուրս, այս սեղանին էի նստեք, կես ժամ նստեցի, ոչ մեկը չմոտեցավ, պետք է ասում ես, վեկացա, սուս-սուս, մտա ասեցի, բա այդ սիրուն էր կես ժամ ես, վայ, բան, գնանք մեքենայի մոտ, հա, երևի անետ, Գնանք. Տխվածք չկերանք, նենց որ արդեն տուն պետք է շտապել, բայց մի հատ իմանայինք այդ խցանման հարցը. Գնանք մեքենան նստենք, նոր իմանանք, լավ? Լավ. Դա ես ուր են, ռուսները ինչ-որ ասեր չեն երևում։ Մի մեծ խումբ էքսկուրսիա անցավ, դու այդ րոպեն Տիտանով էիր զբաղված։ Հա, ճիշտ է, այդ էքսկուրսաները ես տեսա, բայց չնկարեցի։ Բայց մի էքսկուրսիա ոնց որ չինացիներ էլ նրան աչքիս, չէ՞։ Ես տենց չնայեցի դեմքերին, տեսա մի մեծ խումբա։ Իմիջալուս չես հարցնում է, են ինչ էին ընդե սարքում։ Իրոք այդ բուլիժնիկի քարերը հանել էին այդքան տեղը։ Հիմա չգիտեմ ամբողջն են անելու, թե մենակ այդքանը։ Եթե սկսեին, պետք է սկզբից սկսեին, եթե բոլորը անեին։ Դե կարողա չեն ուզում լրիվ հագել։ Ժամը 6-ն է արդեն։ Այդ ջերմաստիճանն եք նայենք, չէ, էլի ցուրտ են գրել, Անահիտ, ուրա։ Հա, չէ, պլուս 8 չի, պլուս 14-ը մոտիկա։ Եսար հենց ասեցի ռուսներին սկսեցինք վրա-վրա հանդիպել։ Իրան կային, մենք ուղակի իրանց չէինք նկատում։ Ճիշտ է, ուրիշ բանով էին ձում։ Հետո արդեն երևի սովորում ենք, էլի, չէ, հետ էլ կա։ Սկսում ես չնկատել արդեն։ Հա, հաստատ, սովորում ենք։ Beauty Center, հա? Այո, L'Oreal Professional։ Ստեղ սովետի վաղթ պադարիչներ, չէ՞, ոնց էր։ Հա, մեծ խանութ էր, ամբողջ տարածքով։ Beauty Center-ը մոտիկ էր պադարիչներին։ Մի հատ շուրգանք խաչմերը կկարգին նայենք, ու գնանք տուն։ Մենք են կողմից եկանք,
Այնտեղ Ֆրանսիայի հրապարակը։ Անայդ կարող ենք Գևորգ եկելա։ Հիմա մեքենայով, ա, չեն կարող, հա շրջեն։ Էս ճանապարհով գնան։ Չէ, ինչ որ չի ստացվում, պետք է բարձրանանք ազգային ժողովից շրջվենք։ Եսեն տատիկն ա, հա, ռուսախոս։ Ծաղիկ վաճառող է։ Դե գնացինք, Խաշմերուկն էլ նայեցինք, էն ինչ արագ բան կա հայտնվել։ Լավ մնաք, հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Կարևոր երկու բան է, առողջություն և խաղաղություն։ Մեզ բոլորիս։ Մեզ և ձեզ, սիրելիներ։ Այո, միշտ առողջ և խաղաղ երկինք։